Ես ջանդեմ են սրապիոնն եմ, ուզում եմ վերաբան վերանայել այս վերջին օրերի անապազորիա իրադարձությունների կապակցությամբ իմ կարծիքը հայտնել ձեզ, ո իմ հասարակություն, ես որ ասում եմ բան են, ջանդամ գիրան գագոյի հարց է, որ ասում ասելա բա վզիս եմ դրել, հա նորմալ աղբեր, ինքը չեստի պրիզնատա գալըմ, ոնց որ ասենք իրա շեֆի ջեբն էին ամեն ինչ գցել, նախկինները, հիշում եք են, Կուրիլյան կղզիների հարց, Չեռնոբիլ, Մեռնոբիլ, Քենեդու սպանձուն, սա գցին այդ հալիֆի ջեբը, արա պետք է այդ հալիֆին մի հատ նորմալ շոր կարել, աղբեր ջան, որ լիքը ջեբերով, թե չէ տես չի լարա, դես այդքան բան, այդքան ջեբ ունի, որ այդքան բան գցեն, հիմա այս մարդն է պրիզնատա եղել, ասում է հա աղբեր, դրել են վզիս աղբեր, հիմա բանը այդ է աղբեր ջան, վզիս է այդ դրած բան, հիմա ինչ են դրել, քանի հոգով են դրել, քանի անգամ են դրել, դա արդեն լրիվ ուրիշ պատմություն է աղբեր ջան, կամ բանը այն Վանեց Արտուրյանի պահով են, որ ասում է մանդատը բան դրելը, աղբեր դրելը լավ արել, հիմա ասենք ինչ կա դրա մեջ էլի, ասենք ոնց որ դուք ասենք հաց ուտելուց բանը գթալը վերցնում եք, հետո դնում եք, հետ դրելը լավ արել, բայց մի քիչ որ սենց խորանում եք ջուր ջա հիշում ենք այն բանին, ջանդամ գիրանի վզի դնելը, արդեն ստե ասենք ճոգում ես, որ քաղաքական հարց է աղբեր ջան, ուրեմն այդ մանդատը հաստատ է դրա այդ հարիքի վզին ա դրա աղբեր ջան, թե չէ ջանդամ գիրանը ճիշտ ասում աղբեր ջան, հիշում եք զապիսի մեջ ասեց, արա մենակ այդ բան Քոչարյան բան հանկարծ չվերադառնան, ասում ա տենց բան, է աղբեր ճիշտ ասում բա, հանկարծ այդ բանը չվերա, Ղարաբաղյան կլանը չվերադառնա աղբեր ջան, այս Իջևանյան կլանը թույնը աղբեր, սենց լավ ենք ապրում, չնայած հիշեք բարերս անապազորիա, մի երկու տարուց հետո նույն զոմբիները, ցիկրովկա ծոցերը ասել են, վայ թաղ եմ Իջևանյան կլանի բոյը բա, այդ էլ ալելու վախտին էլի, հա, դա թե չէ վզին դնելը, դա անեկդոտ է հիշեցի, որ ասում ա բանը գյուղացին, բանը հող ա մշակում, մեկը հետևից թուրքը սենց մոտենում ա, ու միացած լավ հետևից դնում ա էլի, ասենք ոնց որ մանդատը դնում ա այս գյուղացու պահերով, այս գյուղացին էս բան հուշ տլած ասում ա ով ա, հենց տենց կենցաղային ձայնով ասում ա ով ա, էն ասում ա թուրքն ա ախպեր, այս գյուղացին սենց անում, վայ թու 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 ասում ա, արա կարևորը նախկինները չէ վերադառնան ընկեր ջան, թե չէ դու դրել ես լավ ես արել, այս էս վիճակները հիմա, դենես որ ժողովուրդ ջան, թողեք թող մարդը աշխատի էլ արա, արա տենում եք ինչ բարի աշկեր ունի, ինչ եք խառնվել իրար, արա զզվծրիկ, արա թողեք թող աշխատի, աղշտի էլ արա։